Ադրբեջանը չի կատարում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի 2021-ի դեկտեմբերի 7-ին կայացրած որոշումները։ Հաղագայի դատարանը Ադրբեջանի նկատմամբ հրատապ միջոց կիրառելու որոշում էր կայացրել, կանխելու հայատյացությունը, դադարեցնելու հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը։ Ադրբեջանի վրա դրված պարտավորություններից էր նաև չձեռնարկել որևէ քայլ, որը կարող է բարդացնել կողմերի միջև առկա վեճը։ Ցավոք, կարծում եմ, այն գործելավոճը, որ տեսնում ենք մենք արդեն Ադրբեջանի կողմից, հատկապես այս վերջին զարգացումները, ոչ այլինչ են, քան այս նշված կետերի խախտումներ են ուղղակիորեն։ Այս ուղղությամբ նաև մենք էլ հնարավորություն ունենք անհրաժեշտության դեկորներ ծանոթելու դատարանի միջոցների խախտման մասին։ 2021-ի մարտին համացանցում տարածված տեսանյութում երևում է, թե ինչպես են ադրբեջանցի զինվորականները վանդալիզմի ենթարկում, անարգում Քարինտակի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Վերջին օրերին հայտնի դարձավ նաև, որ Բաքուն հանել է Հադրութի Սպիտակ Խաչ եկեղեցու խաչը, փորձելով հայկական եկեղեցին ներկայացնել որպես աղվանաուդիական։ 2020 թվականի ադրբեջանական ագրեսիայից հետո մեր մշակութային ժառանգության պաշտպանության ուղղությամբ միջազգային իրավունքով սահմանված գրեթե բոլոր գործիքակազմերը կիրառվել են եւ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների եւ Արցախի Հանրապետության պետական մարմինների եւ նաեւ հասարակական հատվածի բավականին լուրջ եւ ակտիվ մասնակցությամբ։ Արցախի օմբուդսմենը հիշեցրեց միջազգային կառույցներին ուղարկված նամակների ու զեկույցների մասին։ ԵԽԽՎ հատուկ զեկուցողն է անդրադարձել նաև Արցախի մշակութային հուշարձաններին սպառնացող վտանգներին։ Ստեփանյանն արձագանքեց նաև աշխատանքային խումբ ստեղծելու Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարություններին, ընդգծելով, որ Բաքուն միշտ է փորձել մշակութային հուշարձաններից վերացնել հայկական հետքը։ Երևանը ևս խստորեն դատապարտել է Բաքվի վերահսկողության տակ հայտնված հայկական կրոնական և պատմամշակութային կոթողները ավերելու և ինքնությունը փոխելու նպատակով աշխատանքային խմբի ստեղծման մասին Ադրբեջանի մշակույթի նախարարի հայտարարությունը։ Արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը շեշտել է. Հարևան ժողովրդի պատմամշակութային ժառանգությունը միտումնավոր ու ապուրինի յուրացնելու և նրան պատմական հիշողությունից զրկելու նպատակով պետական մակարդակով նման կառույցի ստեղծումը աննախադեպ է անգամ հակամարտությունների պատմության համար։ Ադրբեջանի կառավարության այս քայլը բացահայտ մարտահրավեր է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կողմից հրատապ միջոցներ կիրառելու վերաբերյալ 2021 թվականի դեկտեմբերի 7-ին կայացված որոշմանը, որը հստակ կերպով պարտավորեցնում է Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու և պատժելու հայկական մշակութային ժառանգության դեմ ուղված վանդալիզմի ու պղծման գործողությունները։ Ստեղծված իրավիճակում առավել հրատապ է դառնում միջազգային հանրության, մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի հապաղ միջամտության և տեղում անխոչնդոտ ներգրավվածության անհրաժեշտությունը, համամարտկային մշակութային ժառանգության մաս կազմող Արցախի հայկական հուշարձանները պահպանելու և վանդալիզմի դեպքերը կանխելու նպատակով, հայկական պատմամշակութային ժառանգության և կրոնական սրբավայրերի ոչնչացման և ինքնության խեղաթյուրման այս քաղաքականությունը հակասում է հաշտության հասնելու Ադրբեջանի հայտարարություններին և լուրջ խոչնդոտներ է ստեղծում տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման համար։ Հայաստանում մի շարք հասարակական կազմակերպություններ դիմել են կառավարությանը, որպեսզի Ադրբեջանի իշխանությունների կողմից հայկական մշակութային ժառանգության վերացմանը միտված գործողությունների մասին անհապաղ ծանուցվի միջազգային կառույցներին։ Մայա Խաչատրյան, Լուրեր։